Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը ապրիլի 19-ին պաշտոնական այցով կմեկնի Մոսկվա։ Մինչև Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ դեմ առ դեմ հանդիպելը, Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել նրա հետ տեղեկացնելու ապրիլի 6-ին։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ բրյուսելյան հանդիպման արդյունքների մասին։ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի միջնորդության Բրյուսելում ավելի քան 4 ժամ տևած բանակցությունների արդյունքներով Փաշինյանը Նո Ալիևը պայմանավորվել են մինչև ապրիլի վերջ։ Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանների դելիմիտացիայի հարցերով երկկողմ հանձնաժողով ստեղծել, որը օգտված կլինի նաև սահմանի երկայնքով անվտանգություն և կայունություն ապահովելու հարցերով։ Հայաստանի և Ադրբեջանի առաջնորդները նաև արտգործնախարարներին հանձնարարել էին սկսել երկու երկրների միջև խաղաղության բանակցությունների նախապատրաստական աշխատանքները։ Ըստ կառավարության հաղորդագրության, Հայաստանի և Ռուսաստանի ղեկավարները հեռախոսազրույցի ընթացքում կարևորել են Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի ստորագրման և դելիմիտացիայի աշխատանքների մեկնարկի մասին պայմանավորվածությունները։ Ռուսաստանի Դաշնության նախագահը պատրաստակամություն է հայտնել լիարժեքորեն աջակցել այս գործընթացին։ Ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախմբի պատասխանատվության գոտի ադրբեջանական ստորաբաժանումների ներխուժմանը, Փաշինյանն արտահայտել է հայկական կողմի ակնկալիքը, որը ռուս խաղաղապահները կոնկրետ միջոցներ ձեռնարկեն ներխուժած ադրբեջանական ստորաբաժանումների դուրսբերումն ապահովելու համար։ Փաշինյանն ու Պուտինը անդրադարձել են նաև Հայաստանի և Ռուսաստանի տնտեսական փոխգործակցության հարցերին ու պայմանավորվել, որ բոլոր հարցերի շուրջ ավելի մանրամասնորեն կխոսեն ու դրանք կքննարկեն պաշտոնական հանդիպման ժամանակ։